Ողջույն։ Անցնող շաբաթ կառավարության կառուցվածքային հնարավոր փոփոխությունների հետևանքով օպտիմալացման վտանգի առաջկա գնաց նախարարությունների աշխատակիցներից շատերը բողոքի ակցիա են իրականացրել, պահանջելով հանդիպում Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինչպես գիտենք, կառավարությունը նախատեսում է մի շարք նախարարություններ միավորել, թիվը 18-ից հասցնելով 12-ի։ Միաժամանակ խոսում է 55,000 պետական ծառայողների օպտիմալացման հնարավորության մասին։ Ուղղակի խնդրում ենք, հորդորում ենք, կապ չունի, մենք այստեղ աշխատակիցներով չենք եկել, որ մեր պաշտոնները, չգիտեմ, մեր աթորի համար չենք եկել։ Մենք ուղղակի խնդրում ենք Հայաստանի Հանրապետության նման մի երկրում, որը, չգիտեմ, մեր ժողովուրդը դարեր շարունակ ապրել այս մշակույթով, նման կառույցը պաշտպանության նախարարության նման հույժ կարևոր է։ Եկեք ուժեղացնենք, եկեք մշակենք։ Օպտիմալացման խնդիրը դարձել է հայաստանյան քաղաքական կյանքի վերջին մի քանի տարիների նոու-հաուն։ Յուրաքանչյուր իրեն հարգող կառավարություն որպես նորարական լուծում առաջարկում է գնալ օպտիմալացման հղում անելով պետական ապարատի ուռճացվածության վրա։ Կրճատում ենք երկու պուակները, ավելնորդ կառույցները, ծիգերը, ծիգը հրաժարվում ենք, որտեղ կենտրոնացել ենք պուակները, կամ կենտրոնացնում ենք, կամ հրաժարվում ենք տնորեն, բոլոր այդ ատրիբուտիկան, այդ ամեն ինչը մաքրում ենք, կտրուկ նվազեցումը պետք։ Սրան զուգահեռ տարբեր տարիներ մենք տեսել ենք, թե ինչպես են ստեղծվել, միացվել և անջատվել նախարություններ այս կամ այն քաղաքական խնդիրը լուծելու, այս կամ այն սուպերնախարարի հավակնությունները բավարարելու համար։ Այսինքն մի կողմից կոնյուկտուրան եղել է գերակա, մյուս կողմից էլ կառավարման արդյունավետության հետ կապված ակնհայտ խնդիրները փորձ է արվել գտնել հեշտ լուծման ճանապարհով օպտիմալացման տեսքով։ Օպտիմալացում, սակայն, այն թափով, որով խոսում էր, այդպես էլ չեղավ, պատճառը ոչ այնքան ցանկության բացակայությունն էր կամ դրա անհրաժեշտությունը բացառող հիմնավոր հիմքերի առկայությունը, այլ վախը, լեգիտիմության դեֆիցիտի պարագայում օպտիմալացմամբ հնարավոր էր սրել հանրային դժգոհությունը երկրում։ Հիմա արդեն, երբ իշխանության են եկել հանրային դժգոհության ալիքի վրա հեղափոխություն իրականացրածները, մյուս կողմից էլ լեգիտիմության դեֆիցիտ իշխանությունը չունի, օպտիմալացման թեման կրկին դարձել է արդիական։ Կառավարությունը օպտիմալացման մեջ տեսնում է մի կողմից բյուջեի ծախսերի խնայման, մյուս կողմից էլ կառավարության արդյունավետության բարձրացման բանալիք։ Ընդհանրապես մեր կառավարման համակարգում կա մի այսպիսի պրոբլեմ։ Սովորաբար աշխարհում ամեն 11 աշխատողին, 9-ից 11 աշխատողին ընկնում է մի ղեկավար։ Մեր կառավարման համակարգում ամեն 3.5 աշխատողին ընկնում է մի ղեկավար։ Այսինքն մեր մոտ անընդհատ մեր կառավարման համակարգում պետեր են, փոխնախարարներ են, վարչության պետեր են, բաժնի պետեր են, պետերի տեղակալներ են, բայց աշխատող ավելի քիչ կա, քան թե ղեկավարություն։ Պետական կառավարման համակարգի համար վճարում են հարկատունները, եւ հարկատունները հույս ունեն, հարկ վճարողները կարող են հույս ունենալ, որ իրենց գումարները ծախսվում է առավել արդյունավետ։ Սակայն միայն լեգիտիմության հանգամանքի առկայությունը չի կարող լինել բավարար, որպեսզի այս գործընթացը ընթանասահուն։ Նախ օպտիմալացումն արվում է առանց քաղաքական բովանդակության, իրար են միացում գործառութային առումով տարբեր նախարարություններ, միաժամանակ չի սահմանվում միացվող կամ անջատվող նախարարությունների ոլորտային քաղաքականությունը։ Օրինակ, մշակույթի նախարարության դեպքում անկախ դրա կարգավիճակից առավել էական է, թե ինչպիսին է այդ նախարարության մշակութային քաղաքականությունը, այն կա թե ոչ։ Եթե այն կա, ապա այդ նախարարությունը թե առանձին, թե մեկ այլ նախարարությունում, թեկուզիև վարչության մակարդակով ունի արդյոք ֆունկցիոնալություն։ Փոխարենն այս հարցին պատասխանելու Փաշինյանը հեգնում է գործադուլավորներին։ Ինձ ուրիշ բան անհանգստացրեց մշակույթի նախարարության ներկայացուցիչների հայտարարությունը, երբ որ նրանք ահազանգում էին, ասում են՝ մի կրճատեք, որովհետև մշակույթը միշտ եղել է հայ ժողովրդի այցեքարտը։ Այսինքն այդ արդեն շատ վատ ազդակ է, այսինքն մշակույթի նախարարությունը ինքը իրեն հայ մշակույթի հետ նույնացնում է։ Դե ուզում եք էքսպերիմենտ անենք, թե 3 ամիս թող կամ 5 ամիս, 6 ամիս գործադուլ անենք, դեն տեսնենք մշակույթի կյանքում ինչ որ բան տեղի կունենա։ Երկրորդ երկրում առնվազն այս պայի դրությամբ տնտեսական շոշափելի դրական տեղաշարժեր չկան, հետևաբար անհայտ է, թե ինչպես են օպտիմալացման արդյունքում գործազուրկ դարձողները աշխատանք գտնելու։ Հիմնավորումն այն է, որ պետական ապարատում շատերի աշխատանքն արդյունավետ չէ, շատերը պարզապես ժամանակ են սպանում եւ շարիկ գլորում։ Այս հիմնավորումը բավական իրատեսական է, խնդիրը սակայն այն է, որ այս մարդկանց պետական ապարատից դուրս թողնելով պետությունը չի դադարում նրանց համար սոցիալական պատասխանատվություն կրել, ընդ որում արդեն իսկ մի քանի անգամ ավելի պատասխանատվություն։
Վարչապետի խորհրդական Վարազդատ Կարապետյանն օրինակ հայտարարում էր, թե պետք է վերապատրաստել, օպտիմալացնել վտանգի տակ գտնվողներին, սակայն պետության հոգացության նշաններ գոնե այս պահին տեսանելի չեն։ Որակյալ աշխատանքի տիրապետող մարդիկ մենք զարգանալու հնարավորություն չենք ունենա։ Հիմա զուգահեռ այս գործընթացը պետք է գնա, մենք պետք է ունենանք որակյալ կրթական հնարավորություն և պետք է աստիճանաբար մաքրենք պետական համակարգը, դարձնենք արդյունավետ, ճկուն, փոքր համակարգ, որը ծառայում է իր նպատակին։ Ցանկացած գործառույթ, որը հնարավոր է պատվիրակել մասնավոր հատվածի, պետք է պատվիրակվի։ Իսկ եթե այս խնդրի լուծման բանալին լինելու է, շատ աշխատեք ինքներդ ձեր վրա և փորձեք աշխատանք գտնել, իսկ մենք բյուջեն չենք թալանի մոտեցումը, որ քանից հնչեցվել է իշխանության և անձամբ Փաշինյանի կողմից, ապա գործենք ունենալու սոցիալական հերթական, թեկուզ և այս պահին ոչ տեսանելի դժգոհության հետ։ Դժգոհություն, որը հասունանալու դեպքում հաշվի չի առնելու որևէ իշխանության որևէ լեգիտիմություն։ Thank you.